Պարոն Աղազարյանի վերջին հանգուցալուծում ստացավ, այն հայտնի միջադեպը ավարտվեց, թեման թե դեռ կան որոշակի խմորումներ։ Դուք ինքնակատուների լսումների ժամանակ պարոն Քերամյանը եւ իմ հետ կապված չէ, նա մնա քրեական վարույթը հարուցվել եւ այդ փլումը գտնվում։ Ձեզ կանչել են հարցականության կամ արգիշտի։ Չգիտեմ արգիշտի Քերամյանին կանչել են թե ոչ, բայց ես չեմ կանչել, բայց տեղյակ եմ, որ այն հայտնի մեքենաների գործողի տղայիս մասնակցությամբ ընկերությունը, որ կար, այդ գործը տեղափոխվել է հակակոռուպցիոն եւ հետո բոլոր կանչել են տեղահագի մարդկանց։ Պարոն Աղազարյան, դուք խոսել եք ձեր որդու հետ այդ թեմայով, օրինակ ի՞նչ եք կարծում, կան մարդիկ, որոնք ովքեր կարող էին զանգած լինել, ձեր որդին ինչ որ անուններ տվել են։ Չէ, չէ, դե պարոն Քերամյանը հստակ ասաց, չէ՞, որ իմ անունից խնդրել են։ Հիմա ասենք հետևաբար դա հստակ ձևակերպում է, բայց ես նաև գիտեմ, որ որդիս էլ ինքը որևէ նախաձեռնություն չի ցուցաբերել այդ ուղղությամբ։ Դուք մոտավոր կասկածներ ունեք, ովքեր կարող էին դա արած լինել։ Ու չէ, բացարձակապես չեմ կարող ասել, չեմ պատկերացնում, որովհետև ասենք, երբ որ մտածում եմ այդ հարցի շուրջ, գալիս եմ մի աբսուրդ տարբերակի, որ օրինակ եմ կարող որևէ մեկը իր նախաձեռնությամբ այդպիսի բան արածելի, դա աբսուրդի ժանրից է և չի ընկնում պարոն Քերամյանի հնչեցած ձևակերպման տակ, որ իմ անունից դիմել են։ Այդքան են չէ՞լ է, որ դենց բոլորը կարող էին զանգեն, չէ՞, արգիշտի Քերամյանին։ Բնականաբար, այնպես ասեք, դե հիմա ես ո՞ւմ պետք է խնդրեմ, որ զանգի պարոն Քերամյանին։ Իմ կարգավիճակի մեկին կամ ինձ բարձր կարգավիճակ ունեցող մեկին, չէ՞, ճիշտ է, որ ինձանից ցածր կարգավիճակ ունեցողին խնդրեմ, դա իմաստը չունի։ Հետևաբար, շատ դժվար է կմնորոշվել, թե ինչ ա եղել կամ պարոն Քերամյանին ինչի նկատի ուներ, դա երևի բացահայտվի, չնայած ինքը իր հարցազրույցներից մեկում ասաց, որ չի ընթացք տվել, որովհետև այդքան չի կարևորել, ասենք այդ հանցավորության բան չի նկատել, չի կարևորել, դե համանացած արդեն քննությունը պետք է պարզել։ Եվ այն ամենայնիվ ինչպիսի հանգուցալուծում եք տեսնում, հա, այս արկա, որտեղ անկախ ամեն ինչից։ Իմ նպատակը դա չի, իմ նպատակը լուրջ ուրիշ բանն է, իմ նպատակը հանգուցալուծումը, ես պարոն Քերամյանից ոչ նեղացած եմ, ոչ էլ բան, անձնական որևէ բան չունեմ իր նկատմամբ, ես գտնում եմ, որ նույնիսկ ինքը որպես երիտասարդ, ասենք, մի քիչ ավելացնել թույլ տվեց, դե էմոցիոնալ ֆոնի վրա էր, որևէ բան իմ մոտ չկա, բացարձակապես իմ անհանգստությունս ուրիշ տեղ է, որ օրինականությունը գերիշխի մեր պետության մեջ, որ կալանքը չօգտագործվի որպես խափանմամիջոց, չօգտագործվի որպես ցուցմունքներ գործելու հնարավորություն, որովհետև միգուցե պարոն Քերամյանի աշխատակիցները, միգուցե պարոն Քերամյանի գլխավորությամբ դա այդպես չի, բայց եթե դա կիրառվում է, համենայն դեպս վաղը մի սուրը կլի մեկ ուրիշ ղեկավար, դա իչարս կօգտագործի, հետևաբար դա անընդունելի իբն է, իմ ցավո դարդը տեղը ոչ թե իմ տղայիդ կապած ես խնդիր չունեմ, դա ամեն ինչ նորմալ է։